Սահմանադրական դատարանի առաջիկա հունիսի 30-ին նշանակված աշխատակարգային նիստի օրակարգում Ռոբերտ Քոչյանի պաշտպանների դիմումն է, ՍԴ ներկայացված իրենց նախորդ դիմումը հետ վերցնելու մասին։ Եթե նիստի քվորումն ապահովվի, բարձր դատարանը կորոշի պաշտպանների դիմումը վերադարձնում է, թե շարունակում է քննել քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրականության հարցը։ Առաջիկա նիստի օրակարգում չի ներառվել սահմանադրության փոփոխությունների սահմանադրականության խնդրով Բարգավաճ Հայաստանի ու Տիգրան Ուրիխանյանի դիմումը վարույթ ընդունելու հարցը։ Քվորում ապահովելը կասկածի տակ է, քանի որ Հրայր Թովմասյանն ու Արևիկ Պետրոսյանն արձակուրդում են, իսկ երեք դատավորները, որոնց պաշտոնավարումը իշխանությունների պնդմամբ դադարեցված է, առայժմ հրաժարվում են ասել, կմասնակցեն նիստին, թե ոչ։ Դա մեր պարտականությունն է եւ մենք նիստը կկազմակերպենք։ Իսկ թե նիստը կկայանա թե ոչ, դա տվյալ պահին մենք կարձանագրենք։ Աշխատակազմը ոչ միայն այս աշխատակարգային, այլև առաջիկա օրերի նշանակված դատական նիստերին է նախապատրաստվում։ Ու եթե օրենսդիր ու գործադիր իշխանությունների պնդմամբ երեք դատավորի պաշտոնավարումն ավարտված է, հայտնի չէ ինչ են լինելու այն գործերը, որոնցով զեկուցող են այդ դատավորները։ Մենք ունենք նախադեպ, որ սահմանադրական դատարանի դատավոր Գիմբալյանի պաշտոնավարման ժամկետը օրենքով սահմանված ավարտվել էր, բայց նա պաշտոնավարել է լրացուցիչ այնքան, մինչև ավարտվել է իր վերջին գործով իր զեկույցը։ Բայց այս դեպքում այլ իրավիճակ է, ոչ դատավորների կենսաթոշակի անցնելու տարիքն է լրացել, ոչ էլ իշխանությունն է համբերատարություն դրսևորում։ Գործող զեկուցող դատավոր նշանակվում է աշխատակարգային որոշմամբ դատարանի, այսինքն պետք է աշխատակարգային նիստ հրավիրվի, ոչ թե մերամակագրում, այլ նշանակվի գործով այլ զեկուցող դատավոր, նոր զեկուցող նշանակելու մասովորակարգում նման հարց չկա։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի պնդմամբ Ֆելիքս Թոխյանն ու Հրանտ Նազարյանը շարունակում են որպես դատավոր պաշտոնավարել, Ալվինա Գյուլումյանն էլ նախագահի պաշտոնակատարն է, այդպես կլինի այնքան ժամանակ, քանի դեռ սահմանադրական դատարանի մասին օրենքը, որով կարգավորվում է բարձր դատարանի գործունեությունը, չի համապատասխանեցվել խորհրդանի ընդունած ու հրապարակած սահմանադրական փոփոխություններին, ու քանի դեռ բարձր դատարանը նիստի ընթացքում չի հաստատել երեք դատավորի լիազորությունների դադարեցման մասին արձանագրություն։ Արձանագրություն պետք է կազմվի և աշխատակարգային նիստով պետք է հաստատվի դատավորի լիազորությունների դադարեցումը, դա վերաբերում է այն դեպքին, երբ դատավորի լիազորությունների ժամկետը լրանում է, բայց տվյալ դեպքում մենք այդպիսի իրողության հետ գործ ունենք, մենք գործ ունենք նոր հանգամանքի հետ։ Ու քանի որ հիմա դատավորների պաշտոնավարումն այլ հիմքով է դադարեցվում, դարձյալ օրենքում բաց է մնում, ինչպես պետք է հաստատվեն անհատական արձանագրությունները։ Ես կարծում եմ, որ պետք է օրենքը հստակ սահմանի, թե ով է այն մարմինը, ով պետք է իրականացնի այդ հաշվարկը, արձանագրումը, որը ըստ այդմ դրանով մենք առաջնորդվենք։ Օրենսդրական այս բացերը լրացնելու համար խորհրդանի նախագահի խոստացած արտահերտ նիստը չգումարվեց հունիսի 29-ին։ Միրզանի նշած վերջնաժամկետը հունիսի 30-ն է։ Իմ քայլական պատգամավոր Վահագն Հովակիմյանը տեղեկացրել է, որ սահմանադրական դատանի մասին օրենքում փոփոխություններ նախատեսող օրինագիծն արդեն շրջանառության մեջ է դրված։ Մինչ այդ էլ իշխանության համար բարձր դատանի նախագահը տարիքով ավագ դատավոր Աշոտ Խաչատրյանն է, վերջինն էլ հրաժարվում է ստանձնել նախագահ պաշտոնը, քանի դեռ իրավական խնդիրները լուծված չեն։ Անահիտ Հովանեսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։